Երթը մեկնարկում ենք Մատենադարանից, իլուր աշխարհի, որ գիրքը և կրթությունն են խորհրդանշում ոչ միայն Ռուբենի գործունեությունը, այլև ամբողջ հայ ժողովրդին, որը Մատենադարան ունի, որը Մեսրոպ Մաշտոց ունի. Բոլորին շնորհակալություն ենք հայտնում այստեղ լինելու և այս կարևոր միջոցառմանը աջակցության, սոլիդարության երթին մասնակցելու համար։ Ռուբեն, մենք քեզ հետ ենք։ Ռուբեն Վարդանյանը ստեղծել է 3, հիմնել է 3 միջազգային դպրոցներ։ UWC Դիլիջան միջազգային դպրոց, Սկոլկովը կառավարման դպրոց, Մատենա առաջնորդության միջազգային դպրոց։ Եվ այս տեսանկյունից այն բոլոր մեղադրանքները շինծու, որ ներկայացում են Ռուբենի ուղղությամբ, և մեր հայ երիների և ապօրինի պահվող մարդկանց նկատմամբ, դրանք պարզապես ծիծաղելի են և մերժելի։ Եվ աշխարհը պետք է տեսնի և հասկանա, որ Մատենադարան և գիր ունեցող ժողովրդին չի կարելի այսպես վերաբերվել։ Եվ նաև շատ կարևոր է, որ այդ ամբողջը արտահայտում է մեր ժողովրդի էությունը, մեր բոլոր երիները և ապօրինի պահվող մարդիկ Մատենադարանի կրթական և մշակութային ժառանգության կրողներն են, բոլորը։